Nein, es war na. War na, mehr nein. Ach nein, es nein, duschna. Es hat da. Es zukaran na. Helle nein. Es umivalnik na. Մատ ես նայ հայտարակ վիճակը։ Ահա։ Էս սենս, էս ննջա սենյակնա։ Հիմա նայ սենս էս հատակը ինչ ձևով, կեղտոտ եւ այլեւալը։ Մատ նայ։ Այս սենս վարագույրը։ Ահա, էս էլ այս սենս։ Էս էլ բաննա, մահճակալնա, որ պետքա մենք քնենք վրան։ Էս էլ էս պայմաններն, ահա, նայ ազի ջան։ Էլ ինչ ասեմ, էլ որն ասեմ, էս էլ իմ դուռնա, որ պետքա դրսից փակեն ու ես չմտնեմ ներս։ Էսքան բան, նորից ցույց կտամ ես։ Նայ, այստեղ ես պետքա լողանամ, կարծես թե։ Եթե որից է մեկը կարող ա գա այստեղ լողանա, ես կզիջեմ իրան։ Եվ իմը չի մենակ, սա բոլորիննա այսպես։ Ահա։